հետո ինչ ասես ստեղծել ենք։ Կարան այդ մարդիկ այդ ծառայությունը, կառավարությունը կարա բացառություն անի ինչ որ դեպքերում։ Հա, փոստով կարելի անել։ Հիմա ասում եմ, հունվարի 1-ից թղթի փող չշարժվի թոշակների դեպքում։ Բոլորը, առանց բացառության բոլորը ստանում են միայն էլեկտրոնային եղանակով։ Որովհետև եթե մարդը չի կարող, ասում եմ, մարդը չի կարողանում գնա խանութ, ասում եմ, ավելի լավ իրա համար, որովհետև իրա քարտը փողն ա տալիս ինչ որ մեկին, քարտը թող տա, ասի անկանխիկ արեք առևտուրը, մի հատ էլ հետ վճար կստանա, մի հատ էլ հետո եթե հարց ծագի, մարդուն խաբել են, թե չէ, էս մեր 85 տարեկան թոշակառու տատիկին կամ պապիկին խաբել են, թե չէ, այդ ամբողջը հետագծելի կլինի, կտեսնենք ով ինչքան, երբ, որտեղ խաբեց։ Այսենց հարցեր կան, որ տարիներով հնարավոր չի լինում լուծել, որովհետև շատ լավ, անում ենք միայն էլեկտրոնային, ուրիշ մեր պետական գույք վաճառել ուրիշ մեթոդ գոյություն չունի։